Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այս պահին ես գտնվում եմ Վայոց Ձորի մարզի Կարմրաշեն գյուղում, այլ կերպ ասած իմ ծննդավայրում, որտեղ անցել է իմ ամբողջ մանկությունն ու պատանեկությունը։ Մնացեք ինձ հետ, որովհետև քիչ անց ես ձեզ ողջունելու եմ Վայոց սարից, այլ կերպ ասած գիշ սարի գագաթից։ Ցույց եմ տալու ուրեմն Վայոց սարի հետաքրքրությունները, իսկ դրանք շատ են։ Կարճ ասած, մնացեք ինձ հետ, իդեպ քայլելով եմ բարձրանալու։ Քանի բարձրանում ենք, այնքան արևին ավելի ենք մոտենում և ավելի է մեծանում այրվելու հավանականությունը, դրա համար ինձ օգնության կգա առաջին հայացքից ծիրան հավաքողի գլխարկ հիշեցնող այս գլխարկը։ Ասում են վերջին անգամ Հրաբուխը ժայթքել գիշ սարից 735 թվականին։ Ըստ Օրբելյանի այդ ժամանակ զուգահեռ նաև տեղի է ունեցել ավերիչ նմանը չունեցող երկրաշարժ և այդ ընթացքում 40 օր ամբողջ տարածաշրջանը ուրեմն սև ամպերի մրի մեջ է մնացել, փլվում էին լեռները, ժայռերը անցնում էին հողի տակ, գետինը բացվում էր և գետերը աղբյուրներ նրան հետանում էին, և մարդիկ այդ ամենը տեսնելով գոչում էին «Վայ ձոր, վայ ձոր», զարմացած, որովհետև իրենց աչքի առաջ բացվում էին հսկայական անդուններ, ձորեր, և այդտեղից ըստ Օրբելյանի մնացել է Վայոց ձոր մարզի անվանումը։ Ասում են տարածաշրջանում մեծ մոզ քաղաքն է եղել, ըստ էության իմ հետևում ընթրված, և այդ ժամանակ այդ հրաբխի և երկրաշարժի պատճառով այդ հսկայական քաղաքը ամբողջությամբ մնացել է գետնի տակ։ Էլ ինչ հայկական լեռներ առանց հայկական օձի։ Բարև օձ, բայց մենք քեզ չենք սատկացնի, կանցնենք առաջ, թող ինքը գնա և ապրի։ Լավ, եկեք ես կողմով անցնենք, գնանք։ Արևը այրում է, իսկ ցուրտը սառեցնում։ Մարդ չի հասկանում այս եղանակից, այն մարդ կամ վառի, կամ սառացրել է տնաշը։ Վերջին 10 մետրը Եվով կպատկերացներ, որ հաղթահարելով այս 2580 մետրը վերևում մեր առջև կբացվի այսպիսի հսկայական մի ձոր, որտեղից հենց ժայթքել է լավան և տարածաշրջանը իսկական քաոսի վերածել։ Դու պաստոր եմ, որքան բարձանում ես, կես այդքան էլ կարողանում ես իջնել։ Հիմա բարձանում եմ եմ վերևի կետից, ձեզ ցույց տամ շրջակա միջավայրը, հետո իջնելու ենք ներքև, անակնկալներ դեսքանով չես ամանապակում։ Եվ այստեղից ձեզ ցույց եմ տալու մեկնարկակետը։ Այ հենա հեռվում տեսնում եք Կարմրաշեն գյուղը, այդտեղից հարթում են մենք հասանք Վայոց սարի ամենա բարձր կետի վրա ենք կանգնած, մի կողմում սարերի շարում է ջերմուկ քաղաքը, մի քիչ այս կողմ Մալիշկա գյուղը, Եղեգնաձորը, իսկ ավելի հեռվում Հայաստանի սիմվոլը հայության հպարտության խորհրդանիշ մասի սարը։ Հիմա իջնում եմ սարի մեջի փոսը,
Ժողովուրդ, չգիտեմ թե ոնց ձևակերպեմ, որ տարօրինակ չհնչի, այն որ ասում է ինչ տեսել էինք, սարի մեջ լինել չէինք տեսել։ Այո, ես այս պահին Վայոց սարի մեջ եմ։ Ձորի մեջ է կառուցված մատուրը, որը ծառայել է որպես ապաստարան։ Աստված դիտի, թե որ թվականին ինչ նպատակով է կառուցված։ Այստեղ ամենա տարբեր, ուրեմն, արձանագրություններ կարող եք տեսնել։ Ավանդազրույցներից մեկը պատմում է, որ կողքի գյուղերից մի մարդ գալիս և գողանում է մատուրի դուռը, մեջքին դրած, շալակած, և հասնելով իրենց գյուղ, ուրեմն, ուզում է մեջքից իջեցնել, բայց չի կարողանում։ Տեսնում է, որ դուռը կպել է իր մեջքին, և այսպիսով ասում են, որ Աստծո պատիժն է եղել, որ մատուրի սրբավայրի դուռը գողացել։ Այս պահ չգիտեմ որքանով է ճիշտ, որքանով սխալ, ես ինչ լսել եմ, այն էլ ձեզ եմ պատմում։ Ի դեպ, չմոռանամ նշել, որ այստեղ սարի մեջ տարվա մի զգալի հատվածը ձյուն է լինում, որովհետև արևը հասնելով գիշ սարի, Վայոց սարի գլխավերևում արդեն մայր է մտնում և չի հասցնում Վայոց սարի մեջ եղած ձյունը հալեցնել այն ժամանակ, երբ հալում է կողքի գյուղերի ձյունը։ Այստեղ կարելի է արդեն ուշ գարնանը գալ և ձյուն տեսնել։ Իմ շուրջ այս պահին տեսնում եք բազմաթիվ հրաբխային ապարներ, իսկ իմ ներքևում աղբյուր։ Ուրեմն, այս աղբյուրը ժամանակ առ ժամանակ ավելի է ուժեղանում, ավելի թուլանում։ Այսպիսին է մեր հայրենիքը գաղտնիքներով, հետաքրքրություններով, գեղեցկություններով, հրաշքներով լի։ Ինչքան փնտրում ես, այնքան գտնում ես, ինչքան խորանում ես, այնքան տեղ կա խորանալու։ Կպատկերացնեիք, որ երբեմն կարելի է լինել ոչ թե սարի վրա, այլ սարի մեջ։ Այստեղ կարելի է Հայաստանում, որովհետև ամեն ինչ հնարավոր է։ Լավ եղեք, մինչ նոր հանդիպում։